Պարոն Մկրտչյան, նախ այսօր քիչ առաջ խորհրդարանը առաջին ընթերցմամբ ընդունեց զանգվածային լրատվամիջոցների մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որով արդեն պետական կառույցները, օրինակ ազգային ժողովը իրավունք է ստանում դադարեցնել լրագրողի հավատարմագրումը, եթե ըստ պետական գերատեսչության լրագրողը խախտում է թույլ տվել։ Սա քննադատվում է հայաստանյան մեդիա փորձագետների, լրագրողական կազմակերպությունների կողմից, ասում են, որ միջազգային փորձը ցույց է տալիս, որ միայն լրատվամիջոցը ունի իրավունք այս կամ այն կառույցում լրագրողին հավատարմագրել կամ չհավատարմագրել, և այսպիսով դուք ճնշում եք իշխանություններդ բանեցնում լրատվամիջոցների լրագրողների վրա, դուք որպես նախկինում լրագրող աշխատած ինչպես եք սա մեկնաբանում։ Այն պահվածքը, որ մենք երբեմն տեսնում ենք առանձին վերցված լրագրողների դեպքում, խիստ անընդունելի է պետական կառույցում հատկապես, բայց նաև առհասարակ լրագրողի մասնագիտության հետ չարնչվող գործունեություն ենք մենք տեսնում, ու կարծում եմ, որ փոխադարձ հարգանքը պետք է պահվի, թե պետական պաշտոնյաներից լրագրողների նկատմամբ, թե հակառակը։ Հաճախ տեսնում ենք էլի առանձին վերցված լրագրողներից, ոչ ամբողջ լրագրողական համայնքի մասով, սոցցանցերում անձնական բնույթի լկտիվ իրավորանքներ ազգային ժողովի պատգամավորների հասցեին։ Տեսնում ենք պատգամավորների հետևից վազող լրագրողներ, տեսնում ենք առանց պայմանավորվածության, առանց թույլտվության սենյակներ ներխուժող լրագրողներ։ Եղել են դեպքեր ինձ հետ կապված, երբ սենյակի դրան մոտ միացրած տեսախցիկ ու միկրոֆոնը պահած եղել, երբ որ ներսում առանձնազրույց է եղել սենյակում, ու կարծում եմ, այս հարաբերությունները պետք է կանոնակարգվեն։ Պարոն Մկրտչյան, ինչու է լրագրողը վազում պաշտոնյայի պատգամավորի հետևից, լրագրողներին պետք է հարցնել։ Որովհետև չեք կարծում, որ այդ օրվա քննարկվող թեմայի պատասխանատու պաշտոնյան կամ ոլորտային հանձնաժողովի պատգամավորն օրինակ խոսակում է խոսել, և լրագրողներին այլևս չի մնում ելք հանրությանը ներկայացնելու տեղեկություն, և ստիպված է իրեն ոչ հաճելի գործողությամբ այդ մեկնաբանությունը վերցնել, և այն է քայլել պատգամավորի հետևից։ Մենք հիմա միասին պայմանավորվել ենք հարցազրույցի համար, թեման ֆիքսել ենք միասին ու խոսում ենք, ինչ խնդիր կա։ Ես նման խնդիր չեմ տեսնում։ Ես ընդհակառակը տեսնում եմ մի իրավիճակ, երբ ունենք հատկապես նախկինում պետական պաշտոն զբաղեցրած մեծահարուստ օլիգարխների մի շարք լրատվամիջոցներ և հստակ հանձնարարական ու պատվեր ստացած լրագրողներ, ովքեր գալիս են խախտելով էթիկայի բոլոր սահմանները, անցնելով անձնական վիրավորանքների դաշտ, տալիս են հարցեր, այնուհետև սոցցանցերի իրենց էջերում լկտիվ վիրավորանքներ են գրում պատգամավորների հասցեին։ Հարց, ես որպես ազգային ժողովի պատգամավոր, ինչու պետք է նման լրագրողի հետ ուզենամ շփվել, ինչու։ Ես նշեցիք, որ ժամանակին լրագրող եմ եղել, որևէ պետական պաշտոնյայի հասցեին իմ անձնական ու մասնագիտական գործունեության շրջանակներում երբևէ որևէ նման լկտիվ իրավորանք չեմ հասցրել, մտքովս էլ չի անցել անգամ։ Բայց նույն լրագրողին, ով նախորդ օրը ամենալ տարբեր վիրավորանքներն է հասցրել X պաշտոնյայի հասցեին, հաջորդ օրը ազգային ժողովում գալիս հանդիպում միկրոֆոն է պահում, որ հարցեր տա։ Եվ այդ առանձին այս կանոնակարգելա պետք է սա։ Առանձին դեպքերը իշխանություններին բան են առիթ են տալիս, որպեսզի ամբողջ լրատվական դաշտի վրա մահակ կիրառի։ Ոչ, ես չեմ կարծում, օրինակ, որ ձեր գործունեության վրա դա որևէ կերպ ազդելու է, որովհետև ես որևէ կերպ որևէ խախտում էթիկայի ոչ ձեր նկատմամբ, ոչ էլ ձեր կողմից որևէ պաշտոնյայի նկատմամբ չեմ տեսել։ Ձեր հետ կապված եմ օրինակը բերում, ներողություն եմ խնդրում, բայց բազմաթիվ այլ լրագրողներ ունենք, որոնք հանգիստ իրենց գործունեությունը անում են այստեղ, հանգիստ տալիս են իրենց հարցերը, ստանում են պատասխան, ընդ որում ամենասուրջ, ընդ որում երբեմն ոչ այդքան հաճելի, բայց դա շատ նորմալ է։ Խոսքը անձնական վիրավորանքների դաշտ մտնել չմտնելու մասին։ Պարոն Մկրտչյան, բայց չեք կարծում, որ իշխանությունները ամենաբարձր մակարդակով հեռացել են մամուլից, չեն շփվում լրագրողների հետ, դա տեղավորվում է ժողովրդավարության այդ բարձրագույն լիգայի դրամաբանությանը, թե ոչ։ Ես նման բան չեմ կարծում, և ձեզ հետ համակարծիք չեմ, թե ձեր լրատվամիջոցում, թե Ազատություն ռադիոկայանում, թե բազմաթիվ այլ լրատվամիջոցներում մեր խմբակցությունից բազմաթիվ պաշտոնյաներ ամենուր տալիս են հարցազրույցներ ամենա տարբեր թեմաներով,
Որն է խնդիրը, ես չեմ պատկերացնում։ Վարչապետը երբ է վերջին անգամ մամուլի ասուլիս հրավիրել։ Վարչապետը երբ հարկ համարի մամուլի ասուլիս հրավիրել, կհրավիրի, ես այդ հարցին հիմա չեմ կարող պատասխանել։ Խոսքը ինքնալի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորների մասին հասկան ժողովի։ 71 պատգամավոր ունենք, որոնցից ցնշող մեծամասնությունը գրեթե բոլորը ամենատարբեր լրատվամիջոցների հարցերի սիրով պատասխանում են։ Այսինքն այդ խզվածքը, որ լրատվամիջոցը հնարավորություն չունի իշխանական թևից կարծիք հարցնելու այս կամ այն հարցի մասին, ես չեմ տեսնում։ Լավ, պարոն Մկրտչյան, երբ որ հեղափոխություն էր տեղի ունենում 2018 թվականին, հայտարարվում էր նախկին արատավոր երևույթների մերժում, այդ թվում նաև քերաօլիգարխի երևույթները, մենք մեկ ամիս էլ չի անցել վարչապետի այն որոշումից, երբ ականատես եղանք, որ քրեական, այսպես ենթամշակույթի հետ կապ ունեցող անձնավորությունը Արկադի Փելեշյանը Վանաձորում նշանակվեց քաղաքապետի պաշտոնակատար, ինչ է տեղի ունեցել, ինչ փոփոխություններ եղել այդ հեղափոխական խոստումների մեջ, որ այսպեսի նշանակման են ականատես լինում։ Նախ քրեա իրավական գնահատականը թող տան իրավապահ կառույցները, որոնք ունեն նման լիազորություն, ես որպես ազգային ժողովի պատգամավոր իրավունք չունեմ, որ մեկի հասցեին քրեա իրավական գնահատական տալ։ Ինչ վերաբերում է կոնկրետ Վանաձորին, գիտեք, եղավ դիմ ընտրություններ, եղավ հստակ արդյունք, այնուհետև իրավապահ կառույցներից մեկի կողմից եղավ կալանավորում նախկին քաղաքապետի հետ կապված։ Մենք ունեինք պատային իրավիճակ, երբ ավական նիստեր չէին գումարվում, բյուջեն չէր տնօրինվում, քաղաքում բազմաթիվ խնդիրներ կային, այդ թվում կոմունալ ծառայությունների հետ կապված, աղբահանության հետ կապված, մի շարք անբարեկարգ փողոցներ եւ այլն, ու խնդիր կա հարցին հրատապություն տալու։ Ժամանակավոր պաշտոնակատարի կարգավիճակում կարծում եմ, որ կկարողանա Վանաձորի ավականին ի վերջո նիստ գումարել, ԺՊ-ն փաստաթղթեր ստորագրել, որոշումներ կայացնել, կոմունալ ծառայության աշխատողների օրինակ աշխատավարձերը փոխանցել, որոնք իրենց հերթին քաղաքին ծառայություններ կմատուցեն եւ այլն։ Եթե կարող էր միայն անել հոգեվորականին օրինակ ծեծած Արկադի Փելեշյան, ուրիշ մեկը չկար, որ կարող էր աշխատակիցների աշխատավարձ տալու փաստաթղթերը։ Ես այդ որոշումը մեկնաբանել չեմ կարող։ Ես ձեր հարցին արդեն պատասխանել եմ քրեա իրավականի մասով, եթե կա process, թող իրավապահները զբաղվեն իրենց գործունեությունը իրականացնեն։ Ես կարծում եմ, որ առհասարակ կարևոր արդյունքն է, որ պետք է դրվի Վանաձոր քաղաքում, իսկ ես կարծում եմ, որ այս իրավիճակը պետք է վերջո բեկվի Վանաձորում, որովհետև այդ ամենաթողությունը, ինչ որ կար քաղաքում, պետք է վերջո վերանա։ Երբ կլինի ընտրությունը։ Օրը կենտրոնական ընտրական հանձնաժողովը ժողովը կնշանակի, առայժմ ժամանակավոր պաշտոնակատարի կարգավիճակում կլինի Փելեշյանը, այնուհետև հնորը կնշանակի ժողովրդի ընտրության քննի համակապետ։ Հնարավոր է, որ Փելեշյանը լինի ԿՊ-ի տեխնացու։ Ես այդ հարցի պատասխանի չունեմ այս պահին։ Պարոն Մկրտչյան, այնուհանդերձ, որպես քաղաքական թիմի անդամ, որպես այդ հեղափոխական գաղափարների կրող, դուք ինչպես եք վերաբերվում նրան, որ նման սկանդալների մեջ հայտնված անձնավորությանը վարչապետը նշանակում է քաղաքապետի պաշտոնակատար։ Դա որոշում է, որ արդեն կայացված է, ես վարչապետի կայացած որոշումը չեմ պատրաստվում մեկնաբանել եւ քննարկման առարկա դարձնել։ Ինձ համար այլ առաջնահերթություն կա, Վանաձորում ես կրկնում եմ բազմաթիվ խնդիրներ ունենք տարիների վեր կուտակված եւ ինձ համար ավելի առաջնային է բնության մեջ կատարված աշխատանքը, տեսանելի շոշափելի եւ չափելի աշխատանքը, եւ ես հույս ունեմ, որ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը Վանաձորում իր ողջ ջանքերը եւ ներուժը կգործադրի, նաեւ մարզպետարանի ջանքերը կներդրվեն, որպեսզի Վանաձորում մենք լրիվալ իրավիճակ ունենանք։ Դուք սա հեղափոխական այդ գաղափարների շեղում չեք համարում։ Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ, կայացված է որոշում, որ ես չեմ պատրաստվում մեկնաբանեմ, դա վարչապետի որոշումն է։ Վարչապետի որոշումներին ոչ մեկ իրավունք չունի, մի բան ասեմ։ Իրավունքի մասին չէ խոսքը, խոսքը քաղաքական թիմի մասին է եւ քաղաքական թիմի առաջնորդը կայացրել է որոշում, որոշումը արդեն կայացված է։ Ինձ համար հիմա ավելի առաջնային է կրկնում եմ Վանաձորում բնության մեջ ինչ աշխատանքներ կարվում, որովհետեւ Վանաձորում բազմաթիվ հասարակության կողմից վարչապետի դե առաջիկայում սպասվում են դիմ ընտրություններ, ժողովրդի ընկալումները մենք կտեսնենք ընդրատեղամասերում։ Պարոն Մկրտչյան, նաեւ առաջիկայում ԿՊ համագումար է նախատեսված, ովքեր են օրինակ հավաքվում, դուք տեղեկություններ ունեք։ Այս պահին ոչ, բայց բնականաբար կհրապարակվի ցանկը, process-ը կարծում եմ լայնորեն կլուսաբանվի, հասանելի կլինի թե լրագրողների, լրատվամիջոցների, թե հասարակականության համար։ Փոփոխություն սպասվում է։ Օ, չգիտեմ, չեմ կարող ասել։
Եվ պարոն Մկրտչյան, իշխանության հրաժարականն են պահանջում արդեն մեկ ամսից ավելի տարաբնույթ ակցիաներով, դուք ինչպես եք այդ պրոցեսները գնահատում? Ես առհասարակ չեմ հետևում և ամենայն անկեղծությամբ եմ ասում, որտեղ ժամանակ չունեմ։ Վերջին 2-3 ամսվա ընթացքում ես Ալավերդի քաղաքում եմ և հարակից 24 բնակավայրերում խոշորացվում է Ալավերդի նախթալա շնող օձուն խոշորացված համայնքները մեկ համայնքի կազմում Ալավերդի կենտրոնով և մեր քաղաքական թիմը նախապատրաստվում է թիմ ընտրությունների։ Ես հիմնականում վերջին 2-3 ամսում այնտեղ եմ, դաշտային պայմաններում աշխատում եմ, այս պրոցեսին վերաբերվում եմ խիստ անլուրջ, որովհետև պահանջում են վարչապետի հրաժարական, երբ մեկ տարի էլ չի լրացել, երբ վարչապետը տվել է հրաժարական, նշանակվել են արտահերտ ընտրություններ և հունիսի 20-ին 2021 թվականի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացել են ընտրական տեղամաս և իրենց դիրքորոշումը հայտնել են։ Պարոն Մկրտչյան, բայց տեղ են ունեցել մի շարք զարգացումներ և հիմա անդիմությունն ասում է, որ դրա համար օրինակ մանդատ չեն տվել վարչապետին, օրինակ մոտ մեկ տարի առաջ, դեռ մեկ տարին էլ չի լրացել, որ դուք ես նույն դահլիճում քվեարկել եք Արցախի ինքնորոշման համար և կառավարության ծրագրում և հաստատել եք այդպիսի ծրագիր և հիմա ասում եք, իշխանական թիմը ասում է, եկեք նախ Արցախում ապրողների անվտանգությունը բանանենք, հետո նոր անցնենք կարգավիճակին, սա արդեն շեղում չէ։ Ընդդիմությունը չի որոշում, որն է շեղում, որը շեղում չի, և ընդդիմությունը չի որոշում իշխանությունը ինչ մանդատ ունի, ինչ հարցեր լուծելու, ինչ մանդատ չունի այս կամ այն հարցի լուծելու։ Ես կրկնում եմ, վարչապետը մեկ տարի էլ չի լրացել, ինչ հրաժարական է տվել և արտահերտ ընտրություններ են եղել, թող հանգիստ նստեն իրենց տեղերում։ Լավ, ընդդիմությանը մի կողմ թողնենք, պարոն Մկրտչյան, մենք տեսնում ենք կառավարության ծրագրում, որտեղ ամրագրված է Արցախի ինքնորոշում և հիմա իշխանական թիմը հայտարարում է, ասում է, եկեք նախ մենք Արցախում ապրողների անվտանգությունը, անվտանգության ապահովումը, հա, քննարկենք, հետո կարող է այդ քննարկելու ընթացքում կարգավիճակի հարց առաջ գա, սա շեղում չէ։ Մենք ամեն ինչի մասին խոսեցինք, բացի այն թեման ինչի մասին, որ պայմանավորվել ենք, սիրով, խնդիր չկա։ Այն ինչ գրված է կառավարության ծրագրում, կառավարությունը և մեր թիմը հետևողական քայլերով առաջ են տանելու։ Ես կրկնում եմ այն պրոցեսները, որ հիմա տեղի են ունենում, ես ժամանակ էլ չունեմ, ցանկություն էլ չունեմ հետևելու, ես շատ անլուրջ եմ վերաբերվում ես ամենին։ Ինչ վերաբերում է արտաքին բլոկի մեր քաղաքականությանը, կարծում եմ բաց հասանելի թափանցիկ պրոցեսը առաջ է գնում ու պատեհպահի համապատասխան հայտարարություններ տարածվում են ցանկացած բանակցության հանդիպման, խոսակցության, երկխոսության մասին։ Չեն չհասկացա, անլուրջ եք վերաբերում X թվով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրենց սահմանադրական իրավունքը իրացնելուն։ Ես շատ անլուրջ եմ վերաբերվում այդ պրոցեսը առաջնորդող ազգային ժողովի պատգամավորների առաջ հայտարարություններ, ինձ քաղաքացիների կարծիքին բնականաբար վերաբերվում եմ շատ լուրջ։ Եվ նաև շատ լուրջ եմ վերաբերվում 2021 թվականի հունիսի 20-ի ընտրությունների արդյունքներին, որտեղ մեր 100 հազարավոր քաղաքացիներ գնացել ու իրենց կարծիքը հայտնել են։ Մի մասը քվե է տվել մեզ, մի մասը մեզ քվե չի տվել, բայց նրանք մեր քաղաքացիներն են, բոլորի կարծիքը կարևոր է։